Անգլիայի պրեմիեր լիգայի առաջին տուրում Մանչեստեր Սիթին հյուրընկալվեց 2-0 հաշվով հաղթեց 6 թիմին։ Հյուրերի կազմում դուբլի հեղինակ դարձավ թիմի նորեկ Էրլինգ Հոլանդը։ Նշենք, որ նա դարձավ ակումբի պատմության մեջ երկրորդ խաղացողը, ով դուբլի հեղինակ դարձավ պրեմիեր լիգայի իր նորամուտի խաղում։ Նախկինում այդ ցուցանիշը գրանցել էր միայն Սերխիո Ագուերոն 2011 թվականին։ Նորվեգացի հարձակվողն այս ամառը տեղափոխվել Մանչեստեր Սիթի Դորտմունդի Բորուսիայից։ Հավելենք, որ մանչեստրյան ակումբի կազմում ժամանակին խաղացել է նաև Էրլինգի հայրը, Ալֆին։ Իսկ ահա ԱՊԼ-ի առաջին տուրի մյուս խաղում միանգամից երկու ֆուտբոլիստ հետաքրքիր ցուցանիշներ գրանցեցին։ Լիվերպուլի հարձակվող Դարվին Նյունյեսը Պրեմիեր լիգայի առաջին տուրի Ֆուլհեմի դեմ խաղում դարձել է գոլի և գոլային փոխանցման հեղինակ։ Հանդիպումն ավարտվել է ոչ ոքի 2-2 հաշվով։ Ուրուգվայցի հարձակվողը հանդիպումը սկսել է պահեստայինների նստարանից ու խաղադաշ դուրս եկել 51-րդ րոպեին, փոխարինելով Ֆիրմինոյին։ 23-ամյա ֆուտբոլիստը դարձավ երկրորդ խաղացողը Պրեմիեր լիգայի պատմության մեջ, ով իր նորամուտի խաղում գոլ և գոլային փոխանցում կատարեց փոխարինման դուրս գալուց հետո։ Մինչ այդ ԱՊԼ-ում նման ցուցանիշ էին գրանցել միայն երկու ֆուտբոլիստ՝ Սերխիո Ագուերոն և Ալվարո Մորատան։ Իսկ ահա Մուհամեդ Սալահը եզակի նվաճման է հասել Պրեմիեր լիգայում։ Լիվերպուլի հարձակվողը Պրեմիեր լիգայի առաջին տուրի խաղում դարձել է գոլի հեղինակ։ Եգիպտոսին դարձավ առաջին խաղացողը, ով գոլ է խփում Պրեմիեր լիգայի առաջին տուրում 6 մրցաշրջան անընդմեջ։ Մինչ այդ ոչ մի ֆուտբոլիստի չէր հաջողվել գրանցել այդպիսի ցուցանիշ։ Նշենք, որ Պրեմիեր լիգայի նոր մրցաշրջանի երկրորդ տուրը կմեկնարկի օգոստոսի 13-ին։